Չունեիք ուղեկցող, դրա համար չկարողացաք շարունակել։ Չունեի, հա, չկարողացա շարունակել, բայց փառք Աստծո, կյանքում իմ տեղը գտա, երգում եմ։ Որտեղ եք երգում։ Հայաստանի կույրերի միավորման երգչախմբում եմ երգում։ Արդեն քանի տարի։ Արդեն 49 տարի։ Ու ես ապրում եմ երգով, ես ճախրում եմ, երգը իմ տարերքն է։ Ու շատ կուզենայի, ճիշտն ասած, որ հովանավորներ լինեին, որտեղ մենք շատ չնչին աշխատավարձ ենք ստանում։ Տարեկան ընդամենը 100,000 դրամ, դա ինչ պիտի մեզ պահի։ 3 ամիս աշխատում ենք, հետո նստում ենք տանը։ Այ իսկ եթե ֆինանսավորում լինի նորմալ, թեկուզ պետության կողմից, թեկուզ ինչ-ինչ հովանավորներ, Աստծուն փառք, եթե կարողանան նվիրյալներ լինեն, օգնեն, բարերարներ, արդեն կլինի մրցույթ, մենք շատ լավ չտեսնող կադրեր էլ ունենք, որոնք դպրոցը ավարտում են, ձայնեղ մարդիկ կան, որոնք կուզենան աշխատել, չեն ուզենա տանը նստել, կուզենան իրանց վաստակով ապրել։